Նախ առաջի սկալը այն է, որ պայքարը պատկերացնում է որպես ինչ-որ արքան դատարանում պայքար կամ մրցակցային դատավարություն։ Նման բան չկա։ Սա մահակ է, որը գործող իշխանությունը իր բոլոր ընդդիմախոսների կողմից մահակ է։ Ինչպես են պայքարում մահակի դեմ մահակում։ Ես կարա։ Տիկե Զոհրաբյանի ովքեր մի մետրում անել։ Չորաք մի շախության վերաբերել, Տիկե Զոհրաբյանը նշեց, որ խսկոն եթե ճանաչի զոժող կոմ, ինչպես եք պատկերցում, որ են խադրեն կարգի դավան այդ հարջունի իրախերցումեք մուսեն դատարան զոզող կողոս։ Ձեր բռնելը ինչը պետք է պատկերացնեմ իրան։ Բայց գիտեք, ես այդ մարդկանց չեմ ճանաչում, ազնությամբ չեմ ճանաչում, ով ասում եք։ Երևի շատերի նման կպեականները մի դեմքի են, հա, իմ համար։ Պետք է գալ իհարկե կպեականը։ Հայրենիքը մեր պետությունն է ու Նիկոլը շատ լավ մատ է։ Տեսեք։ Ես ո՞վ եք ես մարդկին։ Ոչ։ Բա դու ինչ ուտես իրան։ Ես կինոյով տեսնեմ։ Տեսեք։ Ռուբես դու էլ ուղարկե, որ ինձ ընտան են, չէ։ Փող էին տվել, ոնց որ թե։ Երևի, էլի։ Տեսնում եք, Նիկոլը շատ լավ մարդ է։ Կարող եք խնդիրենալ մարդը չէ։ Լավ, շեղենք, տեսեք, պետք է ինչ-որ դնել ամեն քայլին, ամեն քայլակողին, թե ինչ է կատարվում, թե ինչ բացահայտական է դապնդում է, որպեսզի երբեք այն չլղոզվի և չչասվի, որ դա եղել ինչ-որ դատավարություն, այսօր դատավարություն չկա, սա խայտառակություն, սա մեկնաբանելու բան չկա, իմ կարծիքով իրոք պետք չի լինել իրավաբան, որպեսզի ամեն ինչ պարզվի։ Գործով չկա տուժող, նորմը հիմարություն է, նորմով կարելի է պեդոֆիլներին պաշտպանել, այսինքն ինչ ստորություն ասես կարելի է անել, որ նորմը չի կարող աշխատել։ Եթե ոչ իրավական գործիքակազմով, ինչպես եք տեսնում հետագա պայքարը, պարոն? Ոչ իրավական։ Հիմա ուզում եք ինձ էլ խոսքի համար։ Չէ, նկատի ունեմ, այլ որևէ գործիքակազմ մնացել է իրավական առումով։ Իմ կարծիքով ոչ, գործիքակազմը իրավաբանական եթե չի եղել։ Իսկ մնացածի մասին, թե ինչպես կարելի է պայքարել, դրա մասին չեն խոսում, դա անում են։